Այսօր հոկտեմբերի 20-ին Երևանի Դեմիրճյան փողոցի բնակարաններից մեկում հայտնաբերվել է անհետ կորած համարվող Այշաթ Բայմուրադովայի դին։ Սրա մասին հայտնում է Ներքին գործերի նախարարության ոստիկանության ծառայությունը։ Հիշեցնենք, որ հոկտեմբերի 17-ին ոստիկանությունը հայտնել էր, որ Այշաթ Բայմուրադովան որոնվում է որպես անհետ կորած։ Հոկտեմբերի 19-ին ՆԳՆ ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն է զանգահարել մի քաղաքացի եւ հայտնել, որ Երևանի Դեմիրճյան փողոցի վարձակալության տրված բնակարաններից մեկում կնոջ տիկ կա։ Նշված վայր են մեկնել ՆԳՆ ոստիկանության օպերատիվ խմբեր։ Պարզվել է, որ հայտնաբերվածը հոկտեմբերի 17-ից որպես անհետ կորած որոնվող 23-ամյա Այշաթ Բայմուրադովայի դիակն է։ Նշված է ոստիկանության տարածած հաղորդագրության մեջ։ Դեպքի հանգամանքները պարզվում են, կատարվում է փորձաքննություն։ Բեռնատարների վարորդները այսօր կրկին բողոքի ակցիա են իրականացնում կառավարության շենքի դիմաց։ Վարորդները պահանջում են, որ գործադիրը բանակցի ռուսական կողմի հետ, որպեսզի միգրացիոն օրենքների խստացումն իրենց վրա չտարածվի։ Նրանք հայտնում են, որ եթե մինչև 17:00 իրենց հստակ պատասխան չտան, ծայրահեղ քայլերի կդիմեն։ Վարորդները շարժվում են դեպի Հայաստանում Ռուսաստանի դեսպանատուն։ Նշենք, որ ավելի վաղ ևս իրականացվել են բողոքի ակցիաներ։ Գևորգ Պապոյանը մասնակիցներին հայտնել էր, որ այս հարցով լուրջ զբաղվում են, սակայն վարորդներն անհույս են, որ հարցը կարող է կարգավորվել։ Հիշեցնենք, որ նախկին 180 օրվա փոխարեն բեռնատարների վարորդներն արդեն 90 օր կարող են մնալ Ռուսաստանի տարածքում։ Օրենքը խախտողները տուգանվում են, ձերբակալվում, հետո արտաքսվում 3-ից 5 տարվա մուտքի արգելքով։ Գյումրիի ավագանու ԿՊ խմբակցության քարտուղար Քնարիկ Հարությունյանն ահազանգում է, որ Գյումրիում որոշ մանկապարտեզներ փակ են, իսկ աշխատակիցներին ստիպում են հավաքների մասնակցել։ Ըստ Հարությունյանի, փակված մանկապարտեզների թվում են Գոհար, Լիլիթ, Թորնիկ Մանուշակ եւ Դյունիկ մանկապարտեզները։ Ավելի ուշ Հարությունյանը կիսվել էր Գյումրու հրապարակում գտնվող գազելներով, որոնք իր փոխանցմամբ հազարավոր մարդկանց թողել էր կանգառներում։ Գյումրու քաղաքապետի խորհրդական Լիլիթ Աղեկյանը տեղեկացնում է, որ Գյումրու համայնքապետարանի ողջ տեխնիկան, ջրցանները, աղբատարները եւ տրակտոր իրավապահները տարել են։ Այդ ամբողջը տարվել է Ախուրյան տուգանային պահման վայր, վարորդների հետ մեկտեղ։ Սա նշանակում է պարալիզացնել քաղաքը։ Սա բռնաճնշում է բաց երկնքի տակ։ Հալածանք հաշվեհարդար։ Էլ ոնց է լինում 37 թիվը։ Էլ ոնց է լինում ագրեսիան անցանկալի քաղաքապետի նկատմամբ, նշել է նա։ Ոստիկանությունն իր հերթին հորդորում է բացել ճանապարհը, նշելով, որ հավաքվածների գործողություններն անհամաչափ են եւ խոչընդոտում են ճանապարհային երթևեկությանը։ Ներքին գործերի նախարարության ոստիկանությունն էլ հայտարարություն է տարածել, որով նախազգուշացնում է, որ տարբեր անձանց կողմից իրավապահ մարմինների օրինական մասնագիտական գործունեությանը խոչընդոտելը եւ միջամտելը Հայաստանի օրենսդրության համաձայն կարող են հանգեցնել քրեական պատասխանատվության։